47 թվականին, դա սկսեմ ես մեր ընտանիքը, այսինքն ընտանիքի գլուխը, պապիկս, գաղթից փախած, որ փանոցում մեծացած, եւ տատիկս նույնպես, որ փանոցից իրար հետ ծանոթացել են, բան ամերիկյան որբատանը, 15 թվի ջարդերից հետո, այդպես հասել են Հունաստան, Ավաքյան Հարություն Գրիգորի պապիկս, և Թաքուհի Սիմոնի Ավաքյան տատիկս, այդպես ընտանիք են կազմում Վոլոս քաղաքում Հունաստանի, Վոլոս քաղաքը դա այն քաղաքն է, որտեղից որ արգանավտները առաջի անգամ ոսկե գեղմի հետևից գնացին, այդ Պարտովի փոքրիկ քաղաքը, այդտեղ ընտանիք են կազմում, երեխաներ ունեցան մեծը պապաս, և երկու հորաքույրներս, Գոհարը և Էլմոնը։ Նորմալ ապրում են երևի, հետո սկսվեց այս հայրենադարձության հետ կապված թեմաները։ Պատերազմի ժամանակ, հա, սկսեմ նրանից, որ պատերազմի ժամանակ պապաս 14-13 տարեկան այդ հասակում շատ մեծ օգնություն ա ցույց տվել պարտիզաններին Հունաստանի, որոնք սարերում միշտ ուտելիք հա տարել են եւ բռնվել ա։ Գեստապոյում ա եղել, լավ ծեծակ երել, հետո տատիկս ունեցել ա մի հատ իրանց այդ սեմինի շատ մեծ քարով, երևի ռուբին քարով մատանի, որը որ տվել են այդ Գեստապոյի շեֆին, որ պապիկիս, պապայիս բաց են թողել։ Այտենց հետո պապաս որոշում է, որ գա արդեն պատանի հասակում, որ արդեն հայրենադարձություն բան, որոշում է գա Հայաստան, բայց պապիկս ճիշտը դեմ ա լինում, քանի որ իմ պապիկս դաշնակցական էր, եւ եթե գիտեք, դաշնակները միշտ էլ սովետական կարգերը չեն ընդունել։ Բայց քանի որ պապաս իր միակ որդին էր, եւ մեկ էլ պապիկից ձայն են տալիս, որ ասում են՝ տղատ արդեն նավի մեջ է, պապիկս իր ընտանիքը հավաքում է եւ ափալ-թափալ գնում են, նավ են նստում եւ գալիս են Հայաստան։ Այդպես։ Հետո աշխատում են տուն, ես ճիշտ չեմ հիշում, այդ տունը իրանք առել են թե սարքել են, Սարութաղում տուն են ունեցել, այդ տանը 7-րդ փողոց, Սարութաղ 7-րդ փողոց, այդտեղ են ապրել, այն ժամանակ բաղնիկ կար, այդ բաղնիկի կողքի փողոցն է եղել, այդտեղ ապրել են, մինչև որ Ցիցինյան ազգանունով մի հատ դավաճան հայ, չգիտեմ, այն ժամանակվա ՆԿՎԴ-ին նամակ ա գրում, որ ստեղ բնակվում են դաշնակցական ընտանիք եւ գիշերով գալիս են ընդամենը մի ժամ ժամանակ տալով պապիկիս ամբողջ այս ընտանիքը տավառնի վագոններով դեպի Սիբիր, Ալտայսկի կրայ, Բարնաուլ, հետո ստանցիա, բան, ոնց են ստանցիան ասում, երկաթուղային կայարան, հա, հայերեն, Ձյագուն, եւ ընդեղից էլ Պասյոլոկ Հրասիպնայա, որտեղ որ պապաս, պապիկս եւ մեծ հորաքույրս աշխատել են անտառում, ծառեն կտրել, հորաքույրս, քանի որ մեծ հորաքույրս, քանի որ փոքր էր, իրան տապորը տալիս էին, ասում են բարակ ճյուղերը, որ կտրի, իսկ մեծերը աշխատել են, ես շատ իմ մոտ փոքր ժամանակվանից մի հատ հետաքրքիր ասոցիացիա կա, ես առաջի անգամ այդ մասին, դե փոքր տղայի, մի քանի տարեկան, երևի 6-7, ես որ պապայիս ոտքերը տեսա, իր ամբողջ կոճերը սև էին, եւ առաջի պատմությունը, որ ինձ պապաս պատմել է այդ մասին, դա եղել է այդ ժամանակ, ասեց այդ որ անտառում ինքը բացի ծառ կտրել է, ինքը այն սպլավա կոչվել, երբ որ գերանները գետով բան էին անում, չէ՞, տանում, այդ դրա վրա, երբ որ ասում է գերանները սխփում էին իրար, ու խփում էին ոտքերի այս մասերին,
Եվ գալիս է տուն, ամեն օր իրան քույրիկները մաման զիլյոնկայով ենքան են այդ պատկերացրեք 49 թվից մինչև 56 թիվը 6-7 տարի ամեն օր զիլյոնկա քսեն, զիլյոնկ, այդպես ոտքերը սև էր իր այդ կոճերը։ Առաջի պատմությունը դա էր եւ ապաս միակ բանը երևի հենց ըտից էլ սկսեց իր, ասենք, այդ կյանքի վերջը ոտքերից թույլ էր։ Այնտեղ քաղցր կյանքի չի, այսպես ասած։ Իմ պապիկս ընդհանրապես ոչ մի բան չէր պատմում։ Իմ պապիկս շատ այդ կողմից շատ ավելի երևի դեսպոտ էր ինքը, այնպես շատ խիստ մարդ էր։ Նա ասենց փակվեր իրան, իր մեջ, գործից գալիս էր, խմում էր ու շատ շուտ քնում էր ժամը 8-ին։ Ինքը բան չէր խոսում, ինքը մի հատ ռադիո ուներ, այդ ռադիոն միացնում էր Արևմտյան Հայաստանի այդ երաժշտությունները, մի քիչ լսում էր ու քնում էր։ Ինքը բան, իմ պապիկս ոչինչ չի պատմել, մենակ երբ որ բան էր գալի, ինքը իր ատամները կրտկրտացնում էր։ Այդ էր, ուրիշ այնց ոչ ես, չէ, ոչ մի բան չենք լսել Իրանից, պապիկիցս ընդհանրապես։ Ավելի շատ հորաքույրներս են պատմել, այնտեղ Սիբիրում կով են ունեցել, հետո հորդ են ունեցել։ Պապաս բացի աշխատելը, նաև այնտեղ սովորել, սկզբից դպրոցն ավարտել, որովհետև շատ լավ ռուսերեն գիտեր պապաս, այնտեղ է սովորել, հետո այնտեղ ավարտել է առևտրի տեխնիկումը։ Երկու տեղ է պապաս ավարտել, այսինքն Հունաստանում էլ է երկու անգամ երկու տեղ սովորել, եւ հայկական, եւ հունական դպրոց։ Իսկան շատ քիչ հունահայեր կային հայրենադարձվածների մեջ, որոնք որ մաքուր հունարեն գրել կարդալ գիտեին։ Իմ պապաս այդ ամեն շատ լավ տիրապետում էր, ինքը շատ գրագետ ազնվորություն էր, հոյակապ մաթեմատիկա գիտեր եւ ահավոր ուժեղ հիշողություն ուներ, շատ եւ շատ պարադոքսալ բան է, որ աքսորից հետո Հայաստանում պապաս ոչ կոմունիստ է եղել ընդհանրապես, բայց իրան ոնց որ ասում եմ դավերի արեցին մի հատ այդպիսի պաշտոն, ինքը այդ խանութի վարիչ էր, որը հետագայում այնքան լավ խանութ սարքեց, որ դարձավ մեր այդ նոմենկլատուրայի համար խանութ, ասենք քաղսովետի խանութներ, որտեղ որ մեր հարուստ կոմունիստները այդտեղից օգտվում էին։ Բոլորին տարել են տավառնի վագոններով, միանշանակ ոչ մի հարմարություն չի եղել, ընդամենը եղել է գետնին փռված բան, սալոմա, ծղոտ, ուրիշ ոչինչ չի եղել, այդ ծղոտներով ընդամենը մի ժամ են իրանք ունեցել, իրանք տվել են ընդամենը մեկ ժամ, ինչ առաջի, այսինքն դե արդեն հասկացել են, որ իրանց աքսորում են Սիբիր, առաջինը տակ շորերն են սկսել մի ժամում, ասենք տատիկս ինչ պետք է մենակով աներ, հորքուրներս բոճուրը կը էլի փոքր էին, ջան, փոքր հորաքույրս այդ ժամանակ 10, այնտեղ միակ մարդը որ չի աշխատել, դա փոքր հորաքույրս է եղել, որը որ դա նույնիսկ պասյոլակում չի ապրել, ինքը Տյագունում բանում է ապրել, այդ ստանցիայում ապրել, որտեղ դպրոցը ընտեղ էր, եւ այնտեղ դպրոցը սովորել հորաքույրս, այնտեղ մենակ շաբաթ կիրակի օրերին եկել է տուն, մենակ սովորել է պատմել է ձմեռվա այդ ցրտերից, շատ պատմել է որ ոդկով էր այդ ամեն ինչը, ոդկով կամ ասենք լավագույն դեպքում եթե եղել է ձիով սահնակ, որ գնան կան, մեկ էլ գիտեք ինչն եմ հիշում, այդ տանը որ ինքը իրանք ապրել են, պապաս ասում էր ամառը ինքան բան առնետներ կային, այդ տները այնտեղ մեր մոտի պես չէ, իրանք օթի մեջ են, քանի որ ձմեռները շատ սառն են, այսինքն հատակից մինչև բան մեծ տարածություն կա, որտեղ եղել են ասենց մեծ-մեծ առնետներ, եւ այդ առնետների հետ իրանք ապրել են այդ 6-7 տարիները, գնացել են զրոյից, սկսել են լեզուն սովորել, իհարկե երիտասարդի համար ավելի հեշտ է, չէ, լեզուն տիրապետելը, բայց հետո մի քիչ բանի հետ, հունարենի հետ կապված մոտիկ են,
ասենք տառերը, բան, ինչ որ բաներ կա, որ ասենք մոտիկ է հունարենի եւ ռուսերենի մեջ, այդ բանը կա, երևի ավելի բայց պապաս շատ լավ էր խոսում, միայն սիբիրյան բանով, այդ լեքսիկայով, այսինքն օերը միշտ ասում էր, ասենք չէր ասում մալադեց, ասում էր մոլոդեց, այդ սիբիրի այդ ժողովուրդ այդ օերը միշտ շեշտում են, ինքը ընդեղի այդ շկոլաները, ընդեղի դպրոցի ռուսերենով մեծացած մարդ էր։ Ես վերջերս հորաքրոջս հետ էի, պապաս էլ շատ քչա խոս եղել, հավատացեք, նա նույնիսկ այդ Ցիցինյան այդ ազգանունով այդ դավաճանով, որ իրաց ընտանիքին ուղարկեցին այդ եսին որտեղները, նույնիսկ նրան օգնել է Հայաստանում, որ ուրիշը լիներ, կասեր դավաճանի որդի, դու ինչ գործ ունես, չէ՞, եկել ես ինձ ինչ-որ մի բան ես խնդրում, նա եկել է պապայից բան ա խնդրել եւ պապաս իրան չի մերժել, այսինքն այնքան մեծահոգի մարդ էր ու շատ քչախոս, բայց հորաքրոջս հետ որ խոսում էի, հորաքույրս ինձ ասեց, որ ինչ որ մի այդ կոմենդատուրայի հետ կապված մի հատ դեպք ա եղել, որ իրանք ուշացրել են, չգիտեմ, ցուրտ ա եղել շատ, մինուս ինչ որ պատսորը կեծե բան ա եղել, եւ բան են եկել են ու ասել են, եթե մյուս անգամ էլ կապ չունի ինչ եղանակա, ասենք ժամանակին չեկաք, մենք ձեզ կնստացնենք բանդ, այսինքն ոչ թե այնտեղ ազատ ակսորի կմնա, արդեն կգնաք որպես բան, բանտարկյալ ընտանիքով, բան, եթե հանկարծ մի անգամ էլ այդ բանը ուշացրեք, որտեղ իրանք այդ պասյոլոկից պետք է գնային ծագուն, այնտեղ ասենք այդ ՆԿՎԴ-ի այդ բանին այնտեղ ստորագրեին, այլի հետ գնային իրանց անտառում, սկսեին իրանց տապորտներով ծառերը կտրելը։ Պապաս եղել է, ուրեմն 3-րդ տարին արդեն եղել, այնքան լավ աշխատող է, 3-րդ տարին արդեն եղել է բրիգադիր։ Այդ նկարները կան, երևի ինքը եղել է այդտեղ բրիգադայի բրիգադիր։ Հետո համ սովորել է, եւ սովորել է, եւ աշխատել է, իր դիպլոմը որ տվել են, դաժե վրան գրված է Без отрыва от производства, այսինքն առանց կտրվելու, եւ իրան այդ դպրոցական մատիստատը տվել է ոչ թե բանի կրթության նախարարությունը, այլ տվել է Министерство сельской и лесной промышленности. Դա շատ շատ հետաքրքիր է, էլի, ասենք ես այդքան ուրախալի չէ, ես վերջերս ընդեղի կյանքից ունեցել են կով, տատիկս էլ է աշխատել միջայլոց, տատիկս էլ է այդ ճուղ կտրող այդ բրիգադում եղել, ունեցել են կով, հետո ունեցել են հորդ, ամեն, հա, մի հատ հետաքրքիր բան պատմեմ, այ լավ հիշեցի, շատ կարևոր ու շատ հետաքրքիր բան է, ուրեմն երբ որ ստեղից աքսորվում են, դե պապաս այդ ժամանակ ստեղ ինչ որ գործա, մանի մահուդի ֆաբրիկայում աշխատել, մինչև աքսորը Հայաստանում, եւ այն ժամանակ գործարաններում միշտ տալիս էին լատարիաներ, այն սովորական լատարիաներ, այս լատարիաները լինում է պապայիս ծոցագրպանում, երբ որ գնում են, հասնում են Սիբիր, ասում են ինչ որ մի որոշ ժամանակ, դե այդ պասյոլոկում ոչ մի բան չի եղել, իսկ քանի որ փոքր հորաքույրս միշտ ծագունում ա եղել, ստանցիա ծագուն, ընդեղ ա եղել, ասել ա այդ լատարյանները տուր մի հատ տանեմ ստուգեմ, ուրեմն տանում ա ստուգում ա ու տեսնում ա որ շահել ա, ուրեմն այդ լատարյանների փողը վերցնում ա ու սկսում ա բոլորին նվերներ առնել, պապայիս մի հատ սվիտեր, տատիկիս, պապիկիս ինչ-որ պլովերներ, բան, տակ բաներ առնում, ասես լիքը-լիքը գալիս ա շաբաթ թե կիրակի օրը պասյոլակ, ասում ես ինչ ես բերել, ասում ես բայն լատարյաներից մեկը շահել էր, ինչ որ մեծ գումար, եւ այդպես բոլորին ասում ուրախացել են, բան, պապիկս բացի աշխատանքը ընդեղի կոշկակարն ա եղել, այսինքն այդ իրանք մի բանից որ չեն նեղվել, բոլորը միշտ լավ կոշիկ են ունեցել մեր ընտանիքը, այսինքն այս կին ժամանակ գիտեք լավ կոշիկը էլի այսօրվա Մերսեդեսին հավասար մի հատ բան է, հատկապես ընդ, այո, այն հատկապես ընդեղ Սիբիրում, հա, այդպես
Ստալինը, որ իմանում են Ստալին մահացել է, այդ ուրախությունը եղել է շատ բան, լուսամուտները փակ, շտորաները քաշած, որ հանկարծ ինչ որ մեկը չլսի կամ բան, որովհետև ամենտեղ ականջներ կային, միանշանակ ուրախություն, մեծ ուրախություն, բայց քանի որ Ստալինը միանգամից մահվանից հետո չէր, որ այդ ռեաբիլիտացիոն այդ բանը դուրս եկավ, 53-ից մոտ 3 տարի իրանց կաշկշեցին, մինչև հետ ընդեղից էլ հայրենադարձվեցին Հայաստան։ Ինձ թվում է այդ ժամանակ մարդը ոտով էլ կգար կհասներ Հայաստան, էլի ինձ ձեզ այդքան բան ա եղել էլի մոտները, որ իրանք արդեն ազատ են, իրանք էլ պետք չի, որ ամեն շաբաթ գնան, ինչ որ ՀԿՎԴ ընդեղ ինչ որ ստորագրություն տան, որ ես եմ, ստեղ եմ կամ բան եմ, ես այն, այդ բան, ինձ թվում է մարդիկ չեն ասել, պապաս շատ համես մարդ ա եղել, շատ քչախոս, մենք էլ, մենք մի բան գիտենք, որ Ստալինը դա միած սատանա ա, ու իրոք էդպես ա, և ես մենակ իրան չեմ մեղադրում, ես մեղադրում եմ նույնիսկ մեր Հայաստանյան այն ժամանակվա ղեկավարությանը, քանի որ այդքան մարդ, գիտեք ոնց են իրանք եկել, գիտեք ինչ լազուտչիկներ են ընդեղ աշխատել Հունաստաններում, նենց սարեր ձորեր են նենց գունավոր են ներկայացրել, որ Հայաստանը սենց հա, սենց հա, նենց լավ ա բան, այդ մարդիկ հելան եկան Հայաստան, գոնե մեր հայ ղեկավարությունը այդ մարդկանց տեր կանգներ, որտեղ բոլորը արեստավորներ էին, լիքը լավ բան կարային անեին մեր երկրի համար, ոչ ոք տեր չկանգնեց իրանց, իրանց ուղարկեցին, իրանք գնացին, ընդեղ ծառ կտրելու, ընդամենը իրանց երևի պետք էր աշխատուժ, որպեսզի այդ Սիբիրի ծառերը կտրեն։ Պապիկիս մոտ չարությունը կար, բայց պապայիս մոտ չէ, ես ասում եմ ինքը գիտեք ինչի ինձ թվում է, որ ինքը չէր չարանում, որովհետև երևի ինքը իրան թված, որ ինքն էր մեղավորը, որ իրանք եկան Հայաստան իրա պատճառով, պապայիս պատճառով և այդպես գնացին հասան դեպի Սիբիր։ Ես չգիտեմ, ինքը ասում եմ չի արտահայտվել, բայց իմ կարծիքով ինքը չէր արտահայտվում, ոչ մեկի հանդեպ չար չէր, հետո շատ քչախոս էր, քանի որ ամեն դեպքում հավատացեք, այդ Ստալինի ժամանակ չէր, որ Պրասլուշկայի տակ էինք, Սովետի ժամանակ միշտ են, ինչի Բրեժնևի ժամանակ այդպես չէր, չէին հետապնդում, լսումներ, ինչ-որ ես կողմ են կողմ, աշխատում էինք այդ թեմաների մասին ընդհանրապես չզրուցեինք, բիրիժոն նվը բոգ բիրիժոտ, չէ ռուսը ասում, չէինք խոսում այդ թեմ, այդ պապիկիս ես շատ լավ հիշում եմ, որ ինքը իր այդ չարությունը ոտկայի մեջ էր գտնում, խմում էր ու քնում էր շուտ, որ բան չանի, բայց բարձի տակ միշտ Սենկևիչի յոյերթասը, գիրքը և մի գիրք էլ ուներ, չեմ հիշում, Անդրանիկի գիրքը, ասեմ ձեզ մի հատ բան, պապաս աշխատում էր իր կաբինետում, ասում ապակու տակ այսքան Անդրանիկի նկարներ, Սովետի ժամանակ ու ոչ ոք, ասում եմ քաղսովետի խանութներ, միշտ բարձրաստիճան կոմունիստներ էին մտնում դուրս գալիս, ու ոչ ոք չէր ասում ես հանի Անդրանիկը սենց հա կամ սենց հա։ Վերադարձան այլի նույն Սարիթաղ գնացին, այնտեղ վարձով էին արդեն ապրում, ճիշտն ասած չեմ կարող ասել թասցեն արդեն վերադարձի, որ բայց Սարիթաղում են էլի բնակվել, պրիտոմ ասեմ Սարիթաղում շատ-շատ բռնադատվածներ, որ վերադարձան, շատ-շատ էին այնտեղ Սարիթաղում, և այտենց վերադարձի այդ օրերի հետ, որ շատ արդեն շատ մարդ են եղել, լավ քեֆ են կազմակերպել, նկարները նույնիսկ կա այդ վերադարձի հետ կապված, լավ մի հատ բան, պիկնիկ դրսում, ոչխար բան են մորթել, չգիտեմ, մատաղներ են արել։ Այն տունը, այդ որ իրանք 47 թվին ունեին, այդ տունը, որ իրանց ակսորեցին, իրանց ձեռքից խլեցին, այսինքն երևի այդ բաները ձեռքից առել են, չեմ կարծում, որ ինչ-որ մի հատ
թուղթ բան տված լինեն բան, բայց բռնազավթել են, էլի որպես ասենք այն ժամանակ ասում էին բան, չէ՞, ինչ որ էլեմենտ էս, չէ՞, հակակոմունիստական էլեմենտ էս, հա, քեզ աքսորում են, տունոտել ձեռից առել են, ինչ որ ուրիշին էին տվել։ Ինչ անես, չես կարա ոչ մի բան անես, եկել են հիմա պապիկս, պապիկս ես մենակ գիտեմ, որ երեք ընկերով տարել են անտառ, Սարի թաղի անտառը եւ ծեծել են։ Էդի լավ գիտեմ, հետո պապիկիս 15 սուտկա են տվել դրա համար։ Բայց ինքը անց շատ ուժեղ մարդ էր, հետո դաշնակցական էր, պրիտոմ այդ Վոլոս քաղաքի դաշնակցական բյուրոյի նախագան էր։ Իրա պեչատով, կապույտ պեչա, կապույտ խաչ պեչատով ինքը այտենց մարդ ա եղել, այսինքն այնց բան չէր էլի, այնց թեթև տանողը չէր էլի, եթե իմացել ա ով ա իրանց մատնել, հաստատ մի բան պետք է աներ, անկախ նրանից իրան կնստացնեին թե չէին նստացնի, այդպես, բայց պապաս չէ, պապաս Կոնֆուցիուսը ասել ա, չէ՞, թույլ մարդը վրեժալուծում, ուժեղ մարդը ներում ա, իսկ հզոր մարդը մոռանում ա։ Երևի պապասն մի չեմ ասում, հզոր էր, իմ համար իհարկե հզոր ա, բայց հաստատ որ ներել ա, միանշանակ համոզված եմ ես, որ այդ մարդկանց, ովքեր որ պատճառ են իրանց գաղթին, հաստատ ներել ա պապաս, այդպեսի մարդ էր ինքը։ Ես ասեմ, այտենց բան այնենց չի, ինքը ժամանակ չի ունեցել հրաժարվի կամ չհրաժարվի։ Ուղղակի ես համոզված եմ, որ եթե ինքը նստեր Հայաստանա գալիս, բյուրոն անկախ իր հրաժարվեր թե չհրաժարվեր, իրան կհանեին այդ կուսակցության անդամից, արդեն կասեն դու դաշնակ, դու գնում ես Սովետական Հայաստան, ուրեմն դու մեզ պետք չես, վերջ։ Ես կարծում եմ այդպես ա եղել, որովհետև ասում լուրը որ հասել ա պապիկիս, որ տղատ նավի մեջ ա, ասել ա դա հերը գնացին, հավաքել ընտանիքը մի քանի ժամվա մեջ, հետևից վազել են, մտել են նավ, այդքան այդ ա եղել ամբողջ պատմությունը, ինչ հիշում եմ, ինձ թվում ա հորաքույրս։ Հետո պապաս արդեն աշխատում էր մթերային խանութում, այստեղ երրորդ մասում մեծ գաստրանոմ կար, որտեղ պապաս աշխատում էր այդ խանութում որպես վաճառող, քանի որ ուներ այդ առևտրի տեխնիկումի դիպլոմը, որը որ այդ Սիբիրից, Սիբիրում էր ստացել, այդտեղ աշխատում էր, պապիկս էլ այդ նույն խանութում աշխատում էր որպես գրուշչիկ, բեռնակիրն էր այդ խանութի, հետո պապիկս դարձավ բան, այն որ փողոցներում ծառեր են ջրում բան, այգիներում բան, այդպես այդ գործ վերցրեց, 60 թվին թե 59 թվին էս տունը ստացան, ինչքան գիտեմ 59 թվին էս բնակարանը պապաս ստանում ա, և մինչև հիմա այսպես ապրում ենք էս տանը 59 թվից։ Առաջի անգամ Հայաստանից գնացել է տուրիստ իհարկե, 69 թվին եւ գնացել է Փարիզ, որովհետեւ պապայիս հորաքույրը գաղթից էլի փրծած ապրում էր Փարիզում, ամուսնացել էր եւ ապրում էր Փարիզում, հետո 71 թվին մինչեւ Բեյրութի պատերազմը գնացել է Բեյրութ, որտեղ ապրում էր իր մի հոր եղբայրը, հալալ հոր եղբայրը, հետո ավելի ուշ 80-ականներին երկու անգամ գնացել է Ամերիկայի Միացյալ Նահանգներ, հետո ես եմ գնաց, հետո երբ որ ես գնացի 91 թվին Ամերիկա, պապաս ասեց, եթե մնաս էլ ընդեղ, ես չեմ գալու, պապաս շատ հայրենասեր մարդ էր, ինքը ասեց, ես հետևիցը չեմ գա, այսքան ուզում էր ասել, որ եթե ես քեզ համար թանկ եմ, հետ արի, եւ ես հետ եկա, որտեղ ինքը իմ համար իրոք շատ թանկ է, բայց ընդեղ գնաց էր, այսինքն ինքը, մենք շատ հնարավորություն ունեինք այն լավ ժամանակները գնայինք 70-ական թվականներից, ու շատ մեծ ընտրություն ունեինք, կարող ենք Կանադա գնայինք,
որտեղ մորաքույրս էր ապրում, Քերրիս Ամերիկա, այսինքն կարայինք գնայինք շատ, շատ, շատ հնարավորություն, մինչև հիմա էլ մեր ծանոթները, հարևանները, բոլոր ասում են, բոլորը գնացին, դուք մինչև հիմա ստեղ եք, որտեղ այդպես էր երևի նախատեսված, որ ես քաղաքում վերջը մի մարդ պետք է մնա, մի հատ Երևանցի պետք է մնա, թե չէ, մենք էլ որոշել ենք մնանք։ Իմ փոքր հորաքույրս գնաց ու երևի մեծ հորաքույրս էլ գնաց, իմ փոքր հորաքույրս չէր գնա, բայց որովհետև պապայիս հետ շատ կապնված էր, բայց ճիշտ արեց նա, որ գնաց, որովհետև եթե նա չգնար, հիմա այս երեք իրա 80 ամյակն էր այդ փոքր հորաքույրս, հենց երեք, ինքը շատ վաղուց արդեն մահացել էր, որովհետև հենց գնաց Ամերիկա, մի ամսվա մեջ իրա սրտի մեծ օպերացիա արեցին և պետական հաշվին, այսինքն ոչ ինչ-որ փողը, ով ունե այդ փողերը, որ կարողանար տար, պետության հաշվին այդպիսի օպերացիա արեց և միջև հիմա փառք Աստծո ապրում է, եթե ստեղ լիներ, հաստատ այդպիսի բան չէր լինի և ես շատ ուրախ եմ, որ իրանք գնացին, բայց ոնց է, մենք էլ ստեղ ենք, երեխաներով, ընտանիքներով, բոլորը ընտանիքներով գնացին, այո, միայն մեծ հորաքույրս մենակ գնաց, հետո իր հետևից իր որդին գնաց ընտանիքով, քանի որ առանձին ընտանիք ուներ, արդեն երեխաներ ուներ, չէին կարող միասին բոլորը գնալ։ Ուրեմն, քանի որ իմ փոքր առաջինը մեր ընտանիքից, Ավաքյան ընտանիքից, առաջինը գնացել է իմ փոքր հորաքույրս Հայաստանից, և քանի որ հնարավորություն կար ընդեղ Ամերիկայում ինչ-որ որոշակի գոտաներից օգտվել, պապաս դիմեց ԿԳԲ-ի այդ բանին, ու ըտեն չերես դատախազություն, բան այդ դատարանի կարգով մեզ այդ թուղթը ավելի, այսինքն մերը դատական կարգով եղավ, չսպասելով, որովհետև ժամանակ չկար, հորաքույրը շատ վատ էր, այդ սրտի պրոբլեմ ուներ, և իրանք շուտ պետք է գնային, և առաջինը հենց հորաքրոջս համար այդ ամեն ինչը պապաս բան արեց, կազմակերպեց, հետո իմացանք, որ առանց կազմակերպելու էլ վերջը պետք է այդ թուղթը գար, սենց թե ենեն, բայց դե առաջինը այդ պապաս այդ քայլը ձեռնարկեց, որ այդ պիտնոն մեր ընտանիքի վրայից համել դուրս եկավ, էլի, եթե հորաքրոջս Ամերիկայի գնալու պատրվակը չլիներ, ընդհանրապես պապաս աշխատում էր այդ պագոնավորներից հեռու մնա, արդեն հասկանում եք ինչի համար, էլի, ինչ տեսել է, այն էլ աշխատում էր հեռու մնա, նույնիսկ ես, երբ որ ուսանող էի և հնարավորություն ունեի, ասենք մտնեի այդ ինչ-որ բան աշխատելու, պապաս ասեց, այդպես բան հանգա, այդպիսի սխալ հանգարտ չգործես, մոտ պապիկս դաշնակցական էր և շատ թունդ դաշնակցական էր, իսկական դաշնակցական էր և շատ հայրենասեր դաշնակցական էր, ոչ թե դաշնակցական էր ուղղակի դաշնակցական լինելու համար, այլ շատ հայրենասեր դաշնակցական էր, ու որովհետև մարդը տեսել էր և կոտորած 15 թվի և որբանոցի, այդ իրանց մեծ եղբայրը, այդ որ քանի որ ծնողներին բոլորին սպանում են, մի ամենամեծ եղբորն էլ են սպանում թուրքերը, մենում են իրանց մեջի մեծը, որի անունը Մարտիրոս, ինքը ես իրա քրոջը և երկու եղբայրը բան են անում, տալիս է որբանոց, և ինքը որ կարողանա ինչ-որ մի բան անի, այդպես որբանոցով ծանոթանում է տատիկիս հետ, թակուհու հետ, այդպես ամուսնանում են իրանց ընտանիքներ կազմ։ Պապայիս հորաքույրը 67 թվին եկավ Հայաստան առաջի անգամ, իր եղբորը ստեղ տեսավ, որովհետև երբ որ իրանք իրար կորցնում են, երբ որ պապիկս գալիս է Հայաստան, եղբայրների հետ կապը լրիվ կորում է, այսինքն չգիտեին Հայաստան, ում զանգեն, ոնց անեն, և միակ մարդը, որ այդ ընտանիքին այդպես հավաքում է բոլորին
իրար դա իմ papայի սորակուրն էր, որը որ լավ հարուստ ամուսին ուներ Ֆրանսիայում, ֆինանսից ֆինանսապես ավելի հզոր էր եւ ինքը այդ բանը կազմակերպում է այդ միջոցներով իրա եւ բոլորին այդպես էլի գտնում է եւ 67 թվին եկավ Հայաստան papikis տեսավ, հետո papas գնաց Բեյրութ, papas գնաց Ֆրանսիա սկզբից այդ հորաքրոջը հյուր, հետո գնաց Բեյրութ իր եղբորը, հոր եղբորը տեսավ։ Ես մի հատ sense բան եմ հիշում, ուրեմն գործարանում մինչև աքսորը, այդտեղ այդ Մահուդի գործարանում մեկը Ստալինի նկարը մխելա պատից, պետքա կախի պատից եւ պատահաբար այդ ձեռքից այդ լուս նկարը ընկնում է։ Մի բան, որ ձեռքիցդ ընկնի, ի՞նչ կհասկացես, վայ ես քո։ Չէ՞, մի բան, պատահական է։ Ասել եմ, վայ ես քո։ Այդ հաջորդ օրվանից այդ մարդուն ոչ ոք չի տեսա։ Իրանց ասել եմ, դու ուրեմն Ստալինին բան ասացիր, էլի։ Այդ Ստալինին ասացիր, վայ ես քո։ Ոչ թե այն, որ անցավ ձեռքիցդ։ Դա տենց վիճակը եղել այն ժամանակով, կարար մի հատ բան էին գտնում, մի անգամից դանոսը գնում էր։ Ահա որ վիճակ է եղել։ Ես չեմ տեսել, բայց ես պատկերացնում եմ ինչ սարսափելի վիճակում են եղել այդ մարդիկ։ Եկել են հայրենիք, որպես իրանց հայրենիքը ասենց ընդունի, ճիշտ է, պապս էլ ասել է, տղա ջան, ուր ես գնում։ Պատերազմից հետո երկիրը չի կարա լավ լինի։ Պատերազմից հետո 47 թիվ այնտեղ ոնց է, բաչե, բանստեղ, բայց այնտեղի ագիտատորները չեն ներկայացրել, որ այդտեղ դրախտավայր է եւ այլն եւ այլն։ Ու բայց եկան։ Երևի աստված այդպես էր նախատեսել մեր ընտանիքի համար, որ պիտի գային, որ սենց լներ։ Ես հպարտ եմ, որ ես Երևանցի եմ, իրոք, ես սիրում եմ իմ քաղաքը։ Իրոք հավատացեք, ես սիրում եմ իմ քաղաքը։ Ճիշտ է, այս աղբարի տղա եմ, այսպես ասած։ Այդ պիտակն էլ մեզի կպցրեցին, չէ՞։ Մեր ընտանիքներին աղբար պիտակը։ Չէ՞։ Բայց դա երևի մեր ճակատին այդպես էր գրված, որ մենք պիտի լինենք աղբարի զավակներ, ես, իմ քույրս, իմ աղբերս, որ այսօր Երևանի համար մենք պայքարենք։